Թերթեյեմ Անիկևորքյան, դուք հրաժարվել եք պաշտոնապես հանդիպել հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանի հետ, չնայած մամուլը գրեց, որ ոչ պաշտոնական հանդիպում այնուամենայնիվ ունեցել եք, եւ ձեր մամուլի խոսնակն ընդգծել էր, որ ձեզ համար ընդունելի չեն պաշտոնական հանդիպումներն այն քաղաքական ուժերի հետ, որոնք կասկածի տակ են դնում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Հայաստանի Հանրապետության իշխանության վարած քաղաքականությունը։ Փաստորեն ըստ էության Նիկոլ Փաշինյանի հետ ցանկացած հարց, այդ թվում պաշտոնական հանդիպումների հարցը համաձայնեցվում է թե ոչ, եւ հակասական իրավիճակ կա, որովհետեւ օրինակ Սամվել Բաբայանը պաշտոնական ընդունելության էր արժանացրել, եւ հետաքրքիր է, երբ Նիկոլ Փաշինյանը Արցախ եկավ արդեն Վանեցյանի այցից հետո, դուք այս թեման քննարկել եք։ Առաջին հարցս սա էր, եւ երկրորդ հարցը վերաբերում է նաեւ հեկերին։ Մենք հիշում ենք, որ հանձնաժողով էր ստեղծվել խորհրդարանում ընտրություններից առաջ, եւ հիշում ենք նաեւ, որ քարոզարշավից առաջ ակցիաներ էին ընթանում հեկերը փակելու պահանջով, դրանց թիվը այսպես պակասեցնելու պահանջով, այս ուղղությամբ ինչ է արվել։ Հիշեցնեմ նաեւ, որ ձեր անունը պարբերաբար նաեւ հեկերի հետ է կապվում։ Նախ նշեմ, որ եկեք չկարևորենք որևէ քաղաքական ուժի, քաղաքական գործչի հանդիպել ենք, չենք հանդիպել, ինչ ենք խոսել, չենք խոսել, հաստատ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ չենք քննարկել, որովհետև շատ ավելի կարևոր, մենք խոսում ենք բանակի մասին, սպառազինության մասին, մեր ընդհանուր երկու երկրների, մենք այցելել ենք Կաշեն, ստրատեգիական տնտեսական ծրագրեր են քննարկել, քաղաքական, ներքաղաքական այդ թեմաները մենք երբևէ իրար հետ չենք քննարկել։ Իհարկե կարող է մեկ-մեկ հարցում ենք, ինչ կա, չկա երկրում, բայց դա չի նշանակում, որ այդ մանրուկների մասին մենք պիտի խոսենք։ Որևէ կապ չունի չհանդիպելը Նիկոլ Փաշինյանի հետ, քննարկել եմ, թե չեմ քննարկել։ Այդպես են որոշել, չենք հանդիպել։ Լինում են հանդիպում, են լինում են չենք հանդիպում։ Այո, հանդիպում ենք բոլոր այն քաղաքական ուժերի ղեկավարների եւ ներկայացուցիչների հետ, որոնք ազգային ժողովում ներկայացված են։ Այն արտախորհրդարանական ուժերի հետ կապված արդեն մտածում ենք, քննարկում ենք, էլի բավարարվենք այսքանով։ Բավարարվենք այսքանով, էլի եկեք չխոսենք, էլի հեռախոսով խոսել ենք, թե պատահական միտեղ տեսել ենք, այսինքն հերիք այդ ոչ պաշտոնապես չենք հանդիպել։ Հանդիպումներ հաճախակի տարբեր տեղերում լինում են, չքննարկվի, դա պաշտոնական հանդիպում չի եղել, չենք հանդիպել։ Բավարարվենք այդքանով։